Mám jsem jako sanku sem, sanku sem. Sanku sem, sanku sem. Já ještě pět toho, ale s kým hejte víc? Ale máš teď pět toho. Pět toho, pět toho. Ale taky mi se jim hejte víc. Ale pak je to přijde, to je nesmysl. Ale Ուրիշտե վար են։ Ստեջ հարկում կետ համը ընդեղ կան։ Նա եկեղեցում կետ համը ընդեղ կվար։ Աղտոտում են տարածքի շուրանը չեք կվարձավում։ Չորենքով ավ 71 դիտ օրենքի համաձայն։ Իսկ միջև է դա որ վարում էին այստեղ։ Առայցուն են կանել։ Պատասխանատու Արմին Կանչեք այստեղ։ Պատասխանատու Արմին Կանչեք այստեղ։ Պիտի իմանան որ ասեն, չկա ասելու բան դրա համար։ Առայցուն ավարտեմ նոր կմոտենա այդ բան։ Ոչ թե դուք եք այդ կողքից իշխում։ Հիմա ինչու թույլ չեք տալիս այստեղ 3 օր շարունակվել է մոմավառությունը։ Կարծիքը դեք ես բայց հետո կան Ծառայությունը լավ չի կարել էլի որ թե թողել եք։ Ասում եք չի կարելի։ Օրենքի հղում եք ասում։ Օրենքը ցիտ է։ Մի անգամ կարա ցիտանում եք։ Այս օրենքը կարա ցիտ է։ Այսինքն բառացի ասեք։ Այդ օրենքը ասեք, ես ինչ իմանամ, այդ օրենքը ո՞րն է։ Ես ձեզ պարոն ոստիկան խնդրում եմ, ես հանյակն պատասխանեմ։ Այսինքն տեսի ծավ է, չէ՞։ Լավ, այդ օրենքը չեղավ։ Այդ օրենքը կնայենք, տեսնենք դուք իրա ասեք։ Իսկ ինչի 3 օր շարունակ այստեղ չէի կարկելու։ 2-3 օր առաջ կարելի։ Ահա, այդ հոդվածը չէ խախտվում։ Պատասխանությունը թերացել է պատասխանատվի համար։ Գործ հարուցվել է այդ ցույն մոնվառելու համար, որտեղ հոդվածը խախտվեն։ Մոնվառությունը հասկացվել չէ։ Դուք հոդվածով գործ հարուցել եք, խնդրում եմ ինձ Պակը, այստեղ լիքը մարդ մոմ ավարել։ Գործ հարուցել եք։ Հարցեր ունեք, դիմեք ոստիկանության։ Հա, մի քիչ առաջ հարցերի պատասխանում եք շատ տենց ուրախ զվարթ։ Ուրախ զվարթ չի պատասխանում։ Տեսնում ենք։ Տեսեք, լավ Հարգելիներ, ես նոր ասեցի, որ չի կարելի։ Հիմա նստարանի վրա եք վառում, աղտոտում եք, չէ՞։ Ուրեմն մենք հարկ ենք վճարում, որ քաղաքացիները պարտավոր են վառեն ու փչացնեն, աղտոտեն եւ կգան։ Ես էլ եմ քաղաքացի, պարտավոր եմ հարցերը պատասխանել։ Ինչ։ Եթե քո ձեռը կգնա սաղմոնը։ Ոչ է ձեր, ես ձեր հետ հարգալից եմ խոսում, ձեզով եմ խոսում։ Ինչպե՞ս։ Ինչի՞ եք նոր մեր մասին խոսելուց արտահայտվում սրան։ Բայց հիմա ձեզ դիմելուց արդեն վիրավորվում եք։ Ես դեմ չեմ խնդիր այդ։ Ձեր հետ աշխատում։ Բա դուք չգիտեք ինչ է կարտահայտվում, ինչ։ Քաղաքացիները հարկ են վճարում, կարող են աղտոտել եւ պարտավոր են մաքրել։ Ոչ, ոչ թե, ոչ չի, է, պարտավոր են։ Ոչ, պարտավոր են։ Ես հարկ եմ վճարում։ Ուրեմն մենք հարկ ենք վճարում, գետին աղտոտում ենք ու պետք է քաղաքապետարանը մաքրի։ Այնպես որ այստեղ յուրաքանչյուր քաղաքացի ունի իրավունք անի այն ինչ որ արգելված չի օրենքով։ Ձեր ասած հոդված չեմ դսում ես ձեզ։ Անում եմ այն ինչ ուզում ենք։ Ընդեղ է նույն։ Ինչը արգելված չի։ Ձեր սիրտը չի ցավում։ Հետո ինչ։
Բարոն, ուրեմն իրանք էլ սեմը չկա են, չրթում ու թքում փողոցի մեջտեղում, գնացեք իրանց ասեք խեին ավտոտում էստեղ, գնացեք! Անիմաստ էս խոսակցությունը։ Գնեք, պարոն ոստիկան, ձեր սիրտը չի ցավում է բացիկապակցության, մենք խաղալ… Ասեն թե չի ցավում, ինչ, սիրտ պիտի ունենա, որ ցավեն, որտեղից պիտի ցավի։ Բան, էս խոսակցությունը չեմ կարում ու իրան ադրեսի բաժանել։ Քաղաքացիները իրավունք ունեն լինել այնտեղ, որտեղ իրենք ուզում են։ Դուք չեք կարող արգելել իրենք քաղաքացիներին լինել այնտեղ, որտեղ իրենք ուզում են։ Սա վիճակ է, եկեք ոչ մի բոլորս էլ վերցնենք։ Այնինչ չի երևում, որ սկում եք։ Եկեք մենք էլ կանում ենք, ինչի՞ եք մենք։ Սա հասարակական մարդիկ կան, որ փորձում են այդպես հրահարումներ կանչել։ Ոչ մեկը չի փորձում հրահարումներ կանչել։ Դուք եկաք հրահրեցիք, մենք էլ հանգիստ կանգնած ենք։ Պարզապես եկեք մեզ հետ կանգնեք, դուք եք մեզից մեկը, դուք եք հայ, եկեք մեզ հետ կանգնեք պարզապես, հասկանում եք։ Կան տրամաբանական հարց, երկոր առաջ, երկոր օրենքը փոխվավ, այսինքն երկոր առաջ կարելի է։ Չէ, երկոր առաջ դուք փոխալ եք։ Չէ, ժողովուրդ, մենք այս մարդկանց հետ չենք ուզում վիճել, եթե իրանք ուզում, ժողովուրդ, ես ձեզ կոչ եմ անում, մոմերը վերցնեք, նստարանները միշտ չէր ընդունակելնեք իսկ։ Դա խնդիրն է երևի մա։ Նստարանները փչացնում եք նստելու համար, առաջարկում եմ անցնեք այնտեղ վառեք։ Անցնենք այնտեղ։ Այնտեղ էինք ուզում վառեք։ Դե վառում եք։ Նստարանները մարդիկ նստում։ Հիմա էլ հոդված չի խախտվում այնտեղ։ Աշխանները մտածեք մարդ խախտվի։ Այլ հոդվածը չի խախտվում, կներեք։ Օրենքը տեղում կողքը։ Շարունակեք։ Բարի կամքին դրսում։ Օ՜։ Լուր։ Մի վերցեք, քեք վերցնում։ Իրանց ասելով, թող մնստե։ Քեք է, քեք է բարչանը։ Քեք վերցնում։ Բարի կամքին։